Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Այստեղ կարծես թե մենք բոլորս միակարծիկ ենք, նախագիծը լավն է, իհարկե լավն է։ Նախագիծը որևէ օգտակար գործողության գործակից ինչ-որ պահանջում է, իհարկե ոչ։ Նախագիծը կյանքի կոչվելու է, իհարկե ոչ։ Ինչու՞, ոչ թե այն պատճառով, որ ձեր նախարարությունը վատ է աշխատել կամ վատ նախագիծ եք բերել կամ մեղավորը դուք եք, ոչ, Քավրիցի բացարձակ շատ լավ նախագիծ եք բերել, շատ գրագետ նախագիծ եք բերել, շատ գեղեցիկ նախագիծ եք բերել, բայց նախագիծը դրվելու է հերթական ուրեմն նախագծերի դարակում եւ կյանքի չի կոչվելու։ Ինչու՞, որտեղ մեր իրականությունը այնպիսին է, որ մտածել, որ որոշակի գումար է ներդրվելու, իդեպ դուք այդպես էլ չնշեցիք գումարի աղբյուրը։ Ես միգուցե ես այն ինչ որ մի էլի հերթական միջազգային եվրոպական գրանտն է, որ պիտի այդ եվրոստանդարտների մեջ մենք հիմա էլ դատապարտյալների համար ուսուցումներ կազմակերպենք, եթե դա է, եկեք էդ էլ անենք։ Նախ գումարի աղբյուրը որտեղից է այդ գումարը հատկացվելու, ով է հատկացվելու, պետ բյուջեն է, թե որևէ այլ արտաբյուջետային աղբյուրը, ես խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում նշեք, որտեղ այսօր Հայաստանի Հանրապետությունում գործազրկության տոկոսը այնպիսին է, տպավորությունը այնպիսին է, որ բոլորը աշխատանք ունեն, մնում է մենք այդ խնդիրը լուծենք կալանքից ազատված մեր դատապարտյալների համար եւ բոլորը կլինեն գոհ եւ երջանիկ, իհարկե այդպես չի։ Ես բարձրացրեցի այն պրիմիտիվ պարզագույն մի քանի հարցեր, որ այսօր կան քերակատարողական հիմնարկներում, որոնց լուծումը ոչ նախագիծ է պահանջում օրենքի, ոչ գեղեցիկ բարերի շարան է պահանջում, ոչ ինչ-որ հատուկ քաղաքական կամք է պահանջում, ոչ էլ լուրջ ֆինանսական ներդրում է պահանջում, ոչ էլ պահանջում է ուղերձով դիմել ՄԱԿ-ին, որ այդ խնդիրը 7 համակարգչի խնդիրը լուծի 7-8 քերակատարողական հիմնարկի համար։ Ասեցի, 3 տարի առաջ ես 2 տարի առաջ արդարադատության նախկին նախարարին եւ բանավոր եւ գրավոր քանիցս դիմել եմ այդ հարցով, երբ որ Հայաստանի քերակատարողական հիմնարկներ մեր մոնիտորինգը եվրոպական ինտեգրման հանձնաժողովի մենք ավարտեցինք պարս Skype-ի հարց, որպիսի մարդը օրենքով ամրագրել ենք իրավունք ունի դատապարտյալը շփվել իր հարազատների հետ, այդ տեսակցության իրավունք ունի, ունի։ Հիմա այնպիսի օբյեկտիվ իրականություն է մեր երկրում, որ հարազատների մեծ մասը Հայաստանում չեն։ Հիմա ի՞նչ անենք, մարդը մեղավոր է դրանում, ոչ։ Այդ դժվար էր մի սենյակում մի հատ Skype դնել, ձեր հսկիչի ներկայությամբ, եթե կա մտավախություն, որ կարող է ինտերնետ կապը օգտագործվել այլ հանցավոր գործարքների համար, ներկա լինի ներկայացուցիչը եւ մարդը օրենքով սահմանված կալանավորը, դատապարտյալը օրենքով սահմանված իրեն հատկացված ժամանակահատվածից մի 10 անգամ էր պակաս, մի 10 րոպե շփվիր հարազատների հետ։ Այդ պրիմիտիվ տրիվիալ պարզագույն հարցը 3 տարվա մեջ հնարավոր չեղավ լուծել։ Հիմա դուք եսպես շատ ավելի մեծ, ես հասկանում եմ, որ մարդասիրական առումով ինքը փայլուն ուրեմն նախագիծ է եւ փայլուն գաղափար է իր մեջ դրված։ Եկեք մի հատ էլ նախագիծ բերենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, իդեպ սահմանադրության մեջ ֆիքսված է, բայց մի հատ էլ օրենքով ամրագրենք, պիտի պարտադիր կերպով ունենան արժանապատիվ աշխատավարձ եւ ապահովված լինեն աշխատատեղով։ Է հետո, բայց դրա կյանքի կոչելու մեխանիզմները որքանով են իրատեսական, դե եթե ընդունում ենք, որ հետագայում մի օր մեր ուրեմն տնտեսությունը չլինի մոլոմպոլացված, չլինի կոռումպացված մեր երկիրը, չլինի չի կաշառակերությունը, այսպես ամբողջ քաղաքական բուրգը եւ պետական կառավարման համակարգը կոռուզիայի ենթարկած չլինի, այդ ժամանակ ուրեմն այդ նախագիծը միգուցե եւ կկարողանա օպտիմալ ուրեմն արդյունավետությամբ աշխատել։ Ես էլի եմ կրկնում, բազմաթիվ հարցեր կան, նաեւ բարձրացրեցի դուք դատապարտյալների կրթության հարցը, բազմաթիվ դատապարտյալներ դիմել են, հիմա կբերեք Արծրուն օրինակը, հասկացանք, մարդու համար ստեղծվեց պայմաններ, Նուբարաշենում կարողացավ կրթություն ստանալ եւ իր թեզերը պաշտպանել, բայց քանիսն են ինձ դիմել, որ ցանկանում են այդ կոմպյուտերային սենյակից օգտվել, նախ գիտեք 1-2 կալանավայրում կա, Նուբարաշենում ելևի 1-2 տեղ կա այդ հնարավորությունը, դասագրքեր, ինտերնետ դասագրքեր, դասագրքերից օգտվել հնարավորություն չկա, որտեւ ինտերնետ կապ չեք տրամադրում, չեք տրամադրում, որտեւ կա ուրեմն անվտանգության խնդիր։ Այսինքն եկեք մենք սկսենք այն պարզագույն հարցերից, որ մարդիկ դատապարտյալները բարձրացնում են։ Ես չեմ ուզում շատ ավելի գլոբալ խնդիրներից խոսեմ, ինչի մասին խոսեց նաև իմ գործընկերը, այո, ես ինքս լրագրող ժամանակ քանիցս եղել եմ նույն Աբովյանի քրեակատարողական հիմնարկում, հսկայական տնտեսություն ունեին, խոզաբուծարան, հավաբուծարան, տեքստիլ եւ այլն եւ այլն, հասկանալի է, որ մեր այսօր կալանավայրերից դուրս
մեր տնտեսությունը այսօր այդ բերը իր վրա ի վիճակի չէ տանելու, որի մենք հիմա մտածենք քրեակատարողական հիմնարկի ներսում աշխատատեղով ապահովելու համար։ Իհարկե շատ լավ կլինի, երբ որ մարդը պարապե, պարապությունը հանցագործության դրդող, ել չեմ խոսում դրան գումարած սոցիալական այսպես կարիքը, հանցագործության դրդող ամենա մոտիվացիաներից մեկն է, բայց ես չեմ խոսում դրա մասին, որ եկեք հենց քրեակատարողական հիմնարկում լուծենք աշխատատեղի խնդիրը, որտեղ դա հնարավոր չի։ Հիմա թե եկեք քրեակատարողականից դուրս լուծենք մեր հանրության աշխատատեղի եւ զբաղվածության խնդիրը, նոր մտածենք այդ խնդրի մասին։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, դատապարտյալները այնքան գոհ եւ շնորհակալ կլինեն, եթե գոնե այն մի քանի խնդիրները, որ ես ձևակերպեցի եւ 3 տարի է ձևակերպում եմ, հարազատների հետ Skype-ով խոսել, 30%-ից ավելի մեր մոնիտորինգի արդյունքում ճունեն հարազատներ, ովքեր Հայաստանում են բնակվում, Ռուսաստան են, միտեղ են, էստեղ են, ուրեմն փող են աշխատում իրենց հարազատներին պահելու համար, ովքեր ցանկանում են օգտվել ինտերնետ դասագրքերից, այսինքն ովքեր ցանկանում են լրացուցիչ կրթություն ստանալ, այդ դասագրքերը գրադարաններում չկան։ Ես համարյա բոլոր քրեակատարողական հիմնարկների գրադարաններում եղել եմ, Նավթալին դասագրքեր, որևէ ուսուցողական դասագիր կստեյության չկա, հայգրականություն եւ այլն, մարդիկ դրանով չեն կարող ինքնակրթվել, ընդհանրապես կարող են իրենց ժամանցի խնդիրները կարգավորել կամ ապահովեք այդ գրքերով, որպեսզի ուսուցում ստանալու ցանկություն ունեցողը կարողանա այդ խնդիրները լուծել, կամ այդ ինտերնետ խնդիրը ապահովեք, ովքեր ցանկանում են հերակա ուսուցում ստանալ ինտերնետի միջոցով, այդ խնդիրը կարողանան կարգավորել։ Այնպես որ ել չեմ խոսում, դուք շատ լավ գիտեք նույն Նուբարաշենում եւ մնացած տեղերում, որը իհարկե այս օրենքի շրջանակից դուրս է, եւ հոգեբանների խնդիր կա, եւ բուժաշխատողների խնդիր կա։ Մի հոգեբանը, դուք գիտեք, մի քանի կալանավոր, քանի ըստեյության, քանի 100 կամ 1000 կալանավորի սպասարկում է, պարզ է, որ աշխատան օգտակար գործողության գործակիցը կամ նրա աշխատանքի արդյունավետությունը չի կարող լինել նորմալ։ Ինչի՞ չեն գալիս, հարցրել եմ նույն բժիշկներին, նույն հոգեբաններին, ովքեր մի կեր բռնի ուժով գնում են քրեակատարողական հիմնարկ աշխատելու, որտեղ 80 կամ 70 հազար դրամ աշխատավարձ են ստանում։ Այն նույն աշխատավարձը կստանան որևէ պոլիկլինիկայում եւ այդ զոնան չեմ մտնի։ Այսինքն մեկ եկեք այն հարցերը, որոնք մի գուցե շատ ավելի հեշտ լուծելի է, այդ հարցերը լուծենք, այս նախագծին կողմ են քվեարկելու իհարկե, որտեղ ինչ որ մի հերավոր տեսլական ապագայի համար ինքը շատ լավ մեսիջներ եւ շատ լավ կոդեր է իր մեջ պահոնակում, եւ խնդրում եմ անպայմանորեն ձեր եզրափակիչ ելույթում նշեք որտեղից գումարը, եթե սա գրանտ է, դրամաշնոր է եւ այլն եւ այլն, ուրեմն ես արդեն լուրջ մտավախություն ունեմ մտածելու, որ այսպես հերթական փողն է դրսից գալիս է այդ ծրագրի համար, անենք սրա դիմացել գալիչկա դնենք, եթե ոչ ռեսուրսները, աղբյուրները, խնդրում եմ նշեք որտեղից են այդ գումարները այդ մարդկանց 6 ամիս հետո վերապատրաստելու համար, որտեղ օթից որևէ մեկը որևէ մեկին չի կարող վերապատրաստել։ Գործազուրկների 18000 նպաստը կտրեցին խորհրդարանական մեծամասնության թեթև ձեռքով եւ իբր վերապատրաստելու են գործազուրկներին։ Արդյունքը կրկնում եմ, երբ հարց ես տալիս, բա քանիսը վերապատրաստվեց, քանիսն է որ այսօր ունի աշխատանք, օթում ինչ որ պատասխաններ, ոչ մի կոնկրետություն եւ ոչ մի հասիական գնահատական այն քայլին, որ արվեց այստեղ։ Շնորհակալություն։